Որն է երջանկության բանալին։ Սիրելի բարեկամ, ամբողջ աշխարհի բազմաթիվ մարդիկը գտնրեն երջանկության գաղտնիքը, կախարդական փայտիկը, որուն մեկ հուբումը բավարար գլա երջանիկ կյանք ունենալու համար։ Եվ քանի որ անոնք զայն բնականաբար չեն գտներ, ընդձվաճության թեմ թեղերու վաճարքի համաշխարային վիճակագրությունը երթալով գավելնա, նաև գավելնա ինքնասպանության մագարտակը, և նույնիսկ բավական բնական կյանք ապրող մարդիկ իրենց իրենք թշպախտե ավելի կսկան։ Աստվածաշունչի մեջ կգարտանք հետևյալ ճշմարտությունը. «Գենած ճամփան ինձի բիրի ցուցնես», «Երեսիդ առջև լեցուն ուրախություն գա», «Քու աջ կողմդ միշտ հաճություններ կան»՝ Սաղմոս 16:11 համար։ «Մի դրդմիկ, վասնզի դերոջը ուրախությունը ձեր զորությունն է»՝ Նեհեմիա 8-րդ գլուխ 10-րդ համար։ «Այսօր ես մեծ հույս ունիմ, որ տուն կգիտակցիս, որ երջանկությունը մեկ անձի մեջ է, որուն անունն է Հիսուս Քրիստոս»։ Դեր Հիսուսի առաջին ուսուցումը հաջախ լերան կարոզ գանվանեն, որում մեջ գա երանիներու բաժինը։ Այդ ուսուցման մեջ դերը ինը կարևորագույն սկզբունքներ կփոխանցե օրտնված գամ երջանիկ կյանք ապրելու համար։ Այո, դերը երանի փարը ին անգամ օգտագործած է իր առաջին քարոզի առաջին նախատասություններում մեջ։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, դեր Հիսուսն է երջանկության ճանապարը, ան է ճշմարտությունը, որուն հավատալու բարակային կյանքդ գլեցվի անոր բժշկարար ներկայությամբ։ Երբ Աստված կփնագի քո մեջդ, թուն անոր լեցունության հետ միասին գնդունիս նաև անոր զորությունը, սերն ու իմաստությունը։ Այդ ժամանակ ոչ մեկ իրավիճակ չի գրնար քեզ կանգնեցնել կամ արգեք դառնալ քու հարաշտիմությանդ, որովհետև դեր Հիսուսը երջանկության աղբյուրը քու մեջդ կաբրի։ Խորուրդ կուտամ, պարզապես հավատքով ու խոնարհությամբ ընթերցեր դեր Հիսուսի այս խոսքերը։ Եթե մեկը ձիս սիրե, իմ խոսքը սպիտի պահե, ու իմ հայրս զանիգա բիդի սիրե, և անոր բիդի քանք, ու անոր քով օթևան բիդի ընենք։ Հովվաննու 14-րդ գլուխ 20-րդ համար։ Հիշե, որ թուն Աստծո հրաշքն ես, և Աստված գսիրեք ես։ Շնորհակալ եմ, որ թուն գաս։